Թուրքիայի հարվածած երկրաշարժից անցել է 1 շաբաթ, ինչ է տեղի ունենում հարևան Թուրքիայում։ Հարցի պատասխանը կփորձեմ ստանալ իմ գործընկերոջից Սակո Արյանից, ում սիրով ողջունում եմ, շնորհակալություն Սակո։ Ես եմ շնորհակալ։ Հասկանանք, փրկության շանսերը արդյոք սպառված են, թե դեռ հույսեր կան համեցեք։ Ուրեմն նախ սկսենք Սուրիայով, ավելի նոր տվյալներ ունիմ մանավանդ Հալեբայության մասին։ Գիտեք, հետ երկրաշարժյան շրջանը բավական բարդ պիտի լինի Հալեբում հատկապես, որովհետև շատ մշենքեր պետությունը ինքը բլուզե։ Գբլուզե, որովհետև վտանգավոր են եւ մեր հայրենագիտներ են շատեր, որոնք այդ բնակարաններում մեջ գուցե գաբրին մի դիմանան առանց բնակարանի, սա նոր խնդիր է։ Հիմա հետ ցնցումի այդ իրավիճակը կարելի եղավ այսպես խաղաղությամբ անցնի, սակայն այդ մարդիկ ուր պիտի բնակին, սա մեծ հարց է Հալեբայության համար։ Գուցե նաև հայկական գետրոններում մեջ կբնակին, գիտենք որ վերջին օրերում գգիշերային հայկական ագումբներում մեջ, եկեղեցիներու շուրջ, փագերում մեջ, նույնիսկ վարժարաններում մեջ գարկատություններ դեղի ունեցած էին, ուր նաև համայնքի տարբեր մարմիններ հերթապար սնունդ եւ ուտելիք կհասցնեին։ Ամեն բարակայի այս բոլորի լույսի ներքո, ինչպես նշեցի, թախիզմը գա Հալեբի մեջ, որովհետև մարդկանց ամբողջ կյանքի քնով մեջտեղ եկած բնակարանը մեկ րոպեի մեջ կփլուզվի, նաև հիմա կփլուզվի, որովհետև արդեն հիմերը խարխլած են եւ վտանգավոր վիճակի մեջ։ Այս մասին ավելի հստակ պատկերացում ունենալու համար ես պիտի առաջարկեմ դիտենք տեսանյութը Հալեբեն, հետո կշարունակենք։ Ասի այսօր արդու ինգապ ով որ գա մայսեք հասցելները, մաղասցելները ամեն ըսկոր ըսկոր այսօր արդու չավ մեջը դասերգ օքի գար մերավ նգետար ռահիբ գա բալքոնները, հակուստները բոտ դեսանք Destekor. Destekor. Asa işte. Asi zinzelin bir çüne. Aşa başkadın kaçmayın. Tıp şenki gine kukuyorunuz vuran. Destekor. Şenki yağazın bez. Abragina meşe destekor. Vassalem, vassalem çımın atsa zaman. Yallah, asas kerim. Allah kerim. Գտեսնենք դժվարությունները, վերադառնալով ձեր հարցին, որ արդյոք բրգության բրգարարական աշխատանքներ կշարունակվին, այո, գարկմի շրջաններում է չկշարունակվին, հատկապես Սուրյո ընդիմաթիրներու շրջաններում մեջ, ուր շատ ավելի մեծ է դարողունակ է այսպես փլատակները եւ երեք օրինակ վերջին ժամերուն դարձյալ կարողացան երեխամը եւ իր մայրիկը բրգել, սակայն մայրիկը մահացած էր և այսպես քրգած էր երեխան, շատ ազդեցիկ տեսանյութ մնա, պիտի առաջարկեմ այդ մեկն ալ տեսնենք ու վերջին մասը կշարունակենք միասին։ Այսպիսի իրավիճակներ, ասեմ նաև, որ այդ շրջանները բավական լուրջ խնդրի առջև են, որովհետև քաղաքականացվի օժանդակություններու թեման, մինչ Սուրյան Հալեբը բլոկադայի դակ են, այդ շրջաններուն ուղղությամբ իշխանությունները գարձեք այդքան բարեխառն պանով մոտեցում չունին, սակայն օժանդակություններ կհասցվին, շատ դարողունակ եմ, հատկապես ընդդիմության
շրջանները շատ վնասված են եւ մտահոգիչ իրավիճակ կդիրե։ Ինչ կվերաբերի Թուրքիան, Թուրքիան բավական բարդ փուլում է գտնե եւ քաղաքական առումով, քաղաքականի մասին շատ կարճ պիտի նշեմ, սակայն նշեմ, որ այսօր Թուրքիո մեջ 3 գլխավոր խնդիր կա։ Առաջինը այն է, որ օժանդակությունները, որ գահասնին Թուրքիա, լուրջ խնդիր կա գազմագերբման եւ այդ օժանդակությունները դեղ հասցնելու։ Երկրորդ խնդիրը իշխանությունները, որովհետեւ քաղաքական օրագարկը ծրեն, հետապնդման փուլը սկսած են հանդեպ այն ճարտարապետներուն, որոնք օրինակ Մարաշի մեջ գլխավոր ապար ԱԿՊ գուսակցության պատասխանատուներ եղած են, նահանգապետներ եւ այդ բնակարանաշինության մեծ բիզնեսը իրենց ցերքին էր եւ անոնք կհետապնդվին ասելով, որ ճարաշահած են կանոնները եւ պատճառ դարձած, որ այս մեծ փլուզումները տեղի ունենան։ 100-ից ավելի մարդու են ձեռք։ Միանշանակ, միանշանակ նայեմ ասեմ, որ վերջին դվյալները գսեմ, որ 50,000 մարդիկ ցարտ պլադակներու դագ են, հետևաբար անոնք դժբախտաբար մահացած են եւ գխոսվի, որ իշխանությունները մտադիր են այդ քարշից սարկերով, բուլդոզերներով առաջի գա օրերուն ամբողջ այդ ավերակները մաքրել։ Սա ինչ կնշանակե, անոնք պիտի հայտնվին գործվածներու ընդհանուր ցուցակին դակ եւ սա մտահոգիչ է։ Գա նաեւ այն հարցը, այս մարդիկ ուր պիտի բնակին ի վերջո։ Գխոսվի 400,000-ը ավելի մարդկանց, հատկապես Ադանա, Մարաշ, այսին էպիկենտրոնները դարհանելու մասին, թե ուր մեկնած են չի նշվիր, եւ նշեմ, որ Twitter-ի մեջ բավական իշխանությունը կփորձե փակել այսպես լրահոսը, սակայն գտեսնենք տեսանյութեր եւ գահասցվին տեսանյութեր մեզի։ Նշեմ նաեւ, որ Քողության մեծ թալանի առարկներ կան, որոնք Սուրիո իշխանություններուն կամ սուրիացիներուն վրա կփերծվին ներողություն, եւ այդ առումով ներքին գրիվներ վեճեր դեղի կունենան, նույնիսկ ձեզ գրդուկ մինչեւ անգամ մահ, այսինքն գբռնվին անոնք, որ թալանի գմասնակցին, եւ ինչ որ վայրակության նշաններ կան, եւ ադոր համարալ, ինչպես լուրերում մեջ նշեցիր, շատ մխումբեր գեհերանան Թուրքիայեն։ Պիտի առաջակեմ վերջին տեսանյութը դիտենք ու գպագենք։ Հիմա չեմ գիտեր այլ երկրներում մեջ աղեդենի հետ այսպիսի իրավիճակ կդիրե, սակայն սա նշանակե, որ իրապես ժողովուրդը լարված է իրար թեմ, սովի վիճակ կա, եւ այդ մարդիկ, որոնք այս քայլերուն գտիմեն, չես գիտեր ինչպես մեկնաբանել, վերջի մասով գուզեմ նաեւ քաղաքական հարթակի մասին խոսիլ, շատ անորոշ փուլ մնե, Արթուր, ինչպես գիտես, հետացկվեցան ընդրությունները, իմ համեստ կարծիքով ոչ իշխանության համար, ոչ մանավանդ ընդդիմության համար այս փուլը իշխանության քալու, այսինքն մեկնարկ կրնալալ, որովհետև երկիրը իրապես մեծ դակնաբի մեջ է, եւ այսօր դարող ունակությունը մենք պիտի նկատենք առաջիկա օրերում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Մեր հեռուստատեսողներին շնորհակալություն, զրուցում եմ իմ գործընկեր Սակո Արյանի հետ։